մարդ ենք, միլիոն ու կես մարդու մեջից արդեն կես միլիոնը վարչապետ են ուզում դառնան։ Ռուսաստանից մարդ են բերել։ Լսի այ գեներալ, կոչս քեզ, այդ Սասունցի Դավիթն ես, դա արծեք կոպալը վեկալել ես, դրոշնել փաթաթել ես ձեռիդ, այ սուտի հայրենասեր, դու ինչ հայրենասեր, դու ինչ վարչապետ կարաս լինես, դու նույնիսկ քո դրոշը, քո հիմնը, վարվելու ձևը դու չգիտես քո դրոշի հետ, փաթաթել ես ձեռիդ, ես չեմ իմանում, այ փալասանքներ, Սասունցի Դավիթի տեղն ես քեզ դրեք կոչ են կանում, ով քննած արտուն կացեք։ Դո մենք արտուն ենք։ Բայց լմին են ցարեք, որ արտնանանք ու գլոխները ջարդենք բոլորիդ։ Այս սրիկաներ։ Հերիք եղավ, բոլ եղավ։ Հանգիստ տեսեք, հափերեք, նայենք տենանք ինչ ա լինելու։ Միակ մարդը մեր վարչապետը, որ գերիների հարցով է, մեկը տեկել է գեներալ է սեկ, հետո բաբշե մոբ ուզում եք եղեք դուք, այդ 17 կուսակցության մասին է խոսքը, մեկը մի օր դուս եկեք, ցուցանեիք, պահանջեք, որ մեր գերիներին հետ վերադարձնեին, որը մի օր մտածեցիք մեր գերիների մասին, կոչեցան մայրերին ու հայրերին, պինտեղեք, ժողովուրդ ջան, 100% մեր վարչապետը աշխատելու է ամեն մի զինվորը հետա գալու իր ծնողին։ Ինչ է պարզել ԱՄՆ հետախուզությունը Ղարաբաղում։ Բայդեն-Պուտին սկանդալը, երբ ԱՄՆ նախագահը Ռուսաստանի Դաշնության նախագահին համարել էր մարդասպան, փորձագետների պնդմամբ կապված է ամերիկյան հետախուզության զեկույցի հետ։ Ըստ այդմ, Բայդենին հայտնի են դարձել այնպիսի մանրամասներ, կապված նաև ԱՄՆ-ում Ռուսաստանի գործողությունների հետ, որ նա հենց այդ տպավորության տակ է միանգամից կտրուկ պատասխանել լրագրողի հարցին։ Ընդ որում խոսքը միայն կիբերհարձակումների, ընտրությունների միջամտության, կապիտոլիումի գրոհի մասին չէ, որոնք հայտնի են հանրությանը։ Բայդենը կոշտ կուրս է որդեգրել Ռուսաստանի, Թուրքիայի և Իսրայելի դեմ։ Ուշագրավ է, որ ամերիկյան հայտնի ինսայդեր պարբերականը ծավալուն հոդված է հրապարակել ԱՄՆ և Թուրքիայի հարաբերությունների վերաբերյալ։ Նշել է, որ Թրամփը այդ տղաներին, Էրդողանին, Պուտինին, Բիբին, Նաթանյահու հավասարի պես էր վերաբերվում, ու նրանք բոլորը սկսեցին հավատալ, որ այդպես էլ կա։ Թրամփի օրոք այս եռյակը իսկապես հասցրեց մի շարք գործողություններ իրականացնել, այդ թվում Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմ։ Մինչ Մինսկի խմբի համանախագահ Ֆրանսիան բավական ակտիվ էր և դատապարտում էր ագրեսիան, մյուս համանախագահ Թրամփը հայտարարում էր, թե տեսնենք, կարող են կանգնեցնել պատերազմը։ Փորձագետները նշում էին, որ Թրամփի դեմ ռուսները էական կոմպրոմատներ ունեին, որոնք կարող էին տրամադրել Իսրայելի հատուկ ծառայությունները, կապված նրա և հայտնի կինոպրոդյուսերի Վաղեմի կապերի հետ։ Թրամփի ծառայությունը Պուտինին ու Էրդողանին արտահայտվում էր կամ ԱՄՆ պասիվությամբ, կամ կարևոր որոշումների հետաձգմամբ, ինչը անհրաժեշտ ժամանակ էր ապահովում նրանց համար։ Անցյալ տարի դեկտեմբերին Կոնգրեսի ընդունած 2021 ֆինանսական տարվա արտաքին հատկացումների մասին օրինագիծը ԱՄՆ հետախուզությունը պարտավորեցնում էր 3 ամսում զեկույց ներկայացնել, այդ թվում Լեռնային Ղարաբաղում տիրող կացության վերաբերյալ։ Ծավալուն այս փաստաթղթի 615-րդ հոդվածը, որը Հայաստանի և Ադրբեջանի միջև առկա լարվածության գնահատական վերնագիրն է կրում, հստակ պահանջներ է առաջ քաշում ամերիկյան հատուկ ծառայությունների առջև, մանրամասնորեն նկարագրել Ղարաբաղյան հակամարտության գոտում ծավալված ռազմական գործողությունները, հարկավոր է նկարագրել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում և դրա շուրջ, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի սահմանին 2020 թվականի ընթացքում ուժի կիրառման բոլոր նշանակալի դեպքերը, ներառելով յուրաքանչյուր նման դեպքի առանձին նկարագրությունը և գնահատականը, թե որ կողմն է առաջինը ուժի դիմել, նշված է փաստաթղթում։ Օրինագծում չի շրջանցվում նաև Վաշինգտոնի և Անկարայի հարաբերություններում առկա լարվածության թեման։ Նախ սառեցվում են բոլոր այն ֆինանսական հատկացումները, որ առնչվում են Թուրքիային F-35 ռազմական օդանավերի և հարակից սպառազինությունների մատակարարմանը։ Բացի այդ, դադարեցվում է ամերիկյան օժանդակությունը Էրդողանի անվտանգությունը ապահովող առանցքային ուժային կառույցին, Թուրքիայի նախագահական պաշտպանության վարչությանը։
Դրա պատճառը 2017-ի գարնանը Վաշինգտոնում տեղի ունեցած միջադեպն է, որի ընթացքում Թուրքիայի նախագահի թիկնապահները դաժան ծեցի ենթարկեցին Էրդողանի այցի դեմ բողոքող ցուցարարներին։ Եռամսյա ժամկետը սպառվում է, ինչ է եզրակացրել ԱՄՆ հետախուզությունը. Ռուսաստանը և Թուրքիան Իսրայելի մասնակցությամբ շտապեցին իրականացնել իրենց ծրագրերը Հայաստանի հանդեպ, օգտվելով ԱՄՆ-ում իշխանության անցման շրջանից։ Հայաստանի մասնատման ու Հայաստանի դեմ այսպես կոչված երակողմ հայտարարության միջազգային լեգիտիմացման փորձերը ամերիկյան կոշտ քաղաքականության պարագային կարող են անհաջողության մատնվել։ Ավելորդ է ասել, Հայաստանը և հայկական լոբիստական կազմակերպությունները կարող են և պետք է բարձրացնեն Հայաստանի դեմ եռյակի պատերազմական հանցագործությունների հարցը։ Եթե այսպես շարունակվի, շուտով Հայաստանի քաղաքացիներին էլ թույլ չեն տալու։ Հայաստանի խորհրդարանում ստեղծվում է Արցախի նախաձեռնություն։ Այս առաջարկով հանդես են եկել պատգամավորներ Թագուի Թովմասյանը, Աննա Գրիգորյանը և Սոֆիա Հովսեփյանը։ Նրանք նշել են, որ Հայաստանի խորհրդարանում պատերազմից հետո այդպես էլ չեն քննարկվել Արցախի կարգավիճակի, դեօկուպացիայի, Հայաստանի և Արցախի հարաբերությունների հարցերը։ Մենք կարծես հրաժեշտ ենք տվել Արցախին, ասել է Աննա Գրիգորյանը։ Որքան է Արցախի համար Հայաստանի պատասխանատվության բաժինը։ Ստեփանակերտում ասում են, որ շուտով զանգվածաբար ռուսական անձնագրեր կբաժանեն, բայց ոչ թե արտասահմանյան, այլ ներքին, որոնցով հնարավոր կլինի միայն Ռուսաստան գնալ։ Հասկանալի է, թե Մոսկվան ինչ է ուզում, իսկ Արցախում ու Հայաստանում ինչ են ուզում։ Ներկայում Արցախի քաղաքացիները Հայաստանի Հանրապետության անձնագրեր ունեն, բայց առանց Հայաստանում ընտրելու և ընտրվելու իրավունքի։ Մյուս կողմից Հայաստանի վարչապետը, որը չի ընտրվել Արցախի քաղաքացիների կողմից, նոյեմբերի 9-ին Արցախի անունից փաստաթուղթ է ստորագրել։ Արցախցիներին իրավունք կտրվի մասնակցել Հայաստանի ապագա ընտրություններին։ Երբ Երևանից ազդակներ չկան, արցախցիներին դժվար է կողմնորոշվել։ Վերջերս Արցախի արտաքին գործերի նախարարը Երևանում հանդիպել է ԵԱՀԿ գործող նախագահի հետ։ Պաշտոնական հորդագությունում հիշատակություն չկա, որ Ստեփանակերտը ԵԱՀԿ-ից ակնկալում է Արցախի կարգավիճակի վերաբերյալ բանակցությունների վերսկսում, որ քննարկվել է Արցախի դեմ ահաբեկչական պատերազմը, ուժային ճնշման տակ համաձայնագրի ստորագրումը։ Այնպիսի տպավորություն է, որ Ստեփանակերտը հարցերը պատվիրակել է Մոսկվային։ Նույն օրը Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը հանդիպել է Հայաստանի պաշտպանության նախարարին և պաշտոնական հաղորդագրությունում խոսվում է մարդասիրական խնդիրների, այլ ոչ թե ռազմական համագործակցության մասին։ Հայաստանի ու Արցախի սեգրեգացիան և մեկուսացումը այն է, ինչը Ռուսաստանը ու Թուրքիան երկար տարիներ ձգտել են 100 տարի առաջ ստորագրված պայմանագրի շրջանակում։ Արցախ տանող միակ ճանապարհին կանգնած են ռուս զինվորները և որոշում են, թե ում թողնել, ում ոչ։ Արևմտյան լրագրողները ու միջազգային կազմակերպությունները բողոքում են, որ իրենց ցույց են տալիս մտնել Արցախ։ Եթե այսպես շարունակվի, շուտով Հայաստանի քաղաքացիներին էլ ցույց են տալու։ Հայկական կողմերի առաջնահերթություններից մեկը Արցախի տարածքների դեօկուպացիան, արցախահայերի իրենց բնակության վայրեր անվտանգ վերադառնալու համար համապատասխան պայմանների ստեղծումն է։ Այս փուլում Հայաստանի ու Արցախի համագործակցությունը առանցքային նշանակություն ունի, հայտարարել էր Հայաստանի արտաքին գործերի նախարար Արա